Աստուխաղաղություն ամենքիք վրա սիրելներ։ Ժողովուրդ ջան, սկզբից Միտյունյանի չէ պաշտարանի սկսելը մի հատ հայտարարություն անեմ, որովհետև հիմա կենտրոնացած ուշադիր լսում եք, վերջում ցրված եք, կլուի չեք լսի, բացթողումներ չանում։ Ուրեմն ես մյուս կիրակի օրը խնդրում եմ բացակա չլինի, փոքրից մինչև մեծը, բոլորը ներկա լինեն, Քրիստոսի ծննդյան տոնը, Քրիստոսի տոնը ծննդյան տոնի պաշտամունքն է լինելու, պաշտամունքը լինելու է խոսքը, բացման առարողությունը կարճ, որովհետև շատ ծրագրեր կան, լինելու է երեխաների օգնություն, բոլոր երեխաները կգան այստեղ, և բոլոր եկեղեցու անդամները պիտի երեխաների վրա ձեռք դնենք, կաղոթենք, հանձնենք տիրոջը, որ տիրոջը ծննդյան օրը այդ երեխեքը հանձնվեն Հիսուսի ձեռքերի մեջ ու Հիսուսով մեծանան, դրանից հետո երեխեքը պիտի ստանան իրենց նոր տարվա հասանելի կնդերները, դրանից հետո ծրագրի մեջ չգիտեմ ոնց պիտի այդքան երեխեքը որտեղ պիտի բանանեն, որ մեծերին չխանգարեն այստեղ, պիտի լինի բեմադրություն, մենք մեր ընտանիքով փոքր բեմադրություն ենք պատրաստել մեր երեխեքով, դիմես, և փոքրիկ բեմադրություն պիտի լինի մոտավորապես 20-30 րոպեանոց բեմադրությունը, մենք այս բեմադրությունը շատ ենք խաղացել Գերմանիայում, տարբեր եկեղեցիներում, թուրքական եկեղեցիներում, թուրքերեն լեզվով ենք խաղացել, հիմա առաջին անգամ պիտի հայերեն խաղանք, ես իմիջ պրոֆեսիոնալ դերասաններ չենք, ուղղակի պետք է հաշվի առնեք դա, ես ասեք չքննադատեք դրա համար ես ոնց են խաղանք, պետք ուղղակի պետք խաղանք, դրանից հետո բեմադրությունից հետո պիտի լինի մեծերի համար պիտի լինի վիկտորինա, պիտի լինի խաղ, հարց ու պատասխաններ, յուրաքանչյուրը ամեն ընտանիքից բայց մեկ հոգի, որովհետև ամեն մեկին առանձին շատ երկար կտերվի և շատ նվերներ կպահանջվի, նվերները մեծ չեն, փոքրիկ նվերներ են հիշատակի համար, նպատակը նվերները ստանալ խաղ խաղալը չի, նպատակը բոլոր հարցերը յուրաքանչյուրը պիտի գա իր հարցաթերթիկը վերցնի և դրա վրա գրված հարցի պատասխան տա Աստվածաշնչից, հարց և պատասխան, և այդ հարցաթերթիկի վրայի համարի համարժեք նվերը կա վրեն գրված, որ կաշի այդ համարի նվերներ կստանան, ուրեմն կարևոր չի նվերը, կարևորը, որ նոր բան սովորենք, բայց անցյալ տարվա նույն հարցերը ես չեմ փոխել, թողել եմ նույնը, որովհետև ես եկեղեցում առաջընթաց չեմ տեսել, ես տարվա մեջ ոչ մի առաջընթաց չի եղել եկեղեցու մեջ, ընդամենը մի քանի անդամներով ավելացել եք, բայց առաջընթաց առաջ խաղացում չկա նույնը, դրա համար հարցերը թողել եմ նույնը, բայց հաջորդ տարի արդեն ավելի դժվար հարցեր են լինելու, այս անգամ շատ հեշտ հարցեր են, ինչպես որ անցյալ տարի։ Գիտես ինձ ոչ մեկը չի օգնել, ես կարդացել եմ Սուրբ Հոգին լցրել է, բացել է հայտնություն արել, եթե մեկը ինքը ավետարանը չկարդա, հայտնություն չի ստանա, ես իրան չկան ուզում աստեղ քարոզեմ ու պատմեմ, եթե մեկը ավետարան չի կարդա, ինքը օգնել չի լցրել, եթե մեկը երկով տիրոջը չի փառաբան, ինքը օգնել չի լցրել, Աստծո խոսքը ինքինան չի գալուց, ես իշ կարող եմ անում, ես կարող եմ ընդամենը հաղոթել, ընդամենը կարող եմ ստեղ բացատրել հարցերի պատասխանել, այն հարցերի, որ անհատը կարդում ու ավետարան ու իրան անհասկանալի բան են ունում, ինտեքից այդ հարցերի կարան պատասխանել, ամեն ոտքի կանգնեք սիրելներ, ոտքի կանգնեք,
մեկ սաղմոս պիտի կարդա ավերդ եղբար եմ դիաղոցին։ Արդի վերջ, սաղմոս 63 եմ ունում կարսապեսով, սաղմոսով կացենք պաշտամունքը, որի կաղաջորդի աղոտքը և տրսենք այսօր ասոխոսքը։ Սաղմոս 63. Ով Աստված, դու ես իմ Աստվածը, վաղ առավոտից ես քեզ փնտրելու եկա, հոգիս քեզ է ծառայում, ում արմինս քեզ է փոխում, չոր ու ծառավոտ վայրում, որ ջուր չկա, քո զորությունն ու փառքը տեսնելու համար, ինչպես որ քեզ տեսել եմ Սրբարանում, որովհետև քեզ գտասիրությանը կյանքից ավելի լավ է, իմ շրթունքները քեզ պիտի փառաբանեն, այսպես պիտի օրհնեմ քեզ իմ կյանքի ընթացքում, քո անունով ձեռքերս վեր պիտի բարձրացնեմ, իմ անձը կշտանալու է ինչպես ոսկրածուցով ու պարարտության և ուրախ շուրթերով և քեզ փառաբանելու իմ բերանը։ Երբ քեզ եմ հիշում անկողնումս, անկողնուս վրա ու քո մասին մտորում գիշերային հսկումի ժամերին, քանի որ դու իմ օգնությունը եղար, ու քո թևերի հովանու տակ ցնցալու եմ, իմ անձը ամուր կարչում է քեզնից, աջ ձեռքդ պահում է ինձ, բայց իմ անձը կորստյան մատնել ցանկացողները երկրի ամենախորքերն են գնալու, սրի են մատնվելու աղվեսների բաժին են դառնալու, բայց թագավորը Աստծով է ուրախանալու, բոլոր նրանով երկողները բարձրանալու են, իսկ ստախոսների բերանը կասեցվելու է։ Ամեն։ Ուրեմ պետք աղոթենք սիրելի, մեր աղոթքը այսօր թող լինի շնորհակալության աղոթք, սրտի խորքից, ինչպես որ Սաղմոս գրքում հիմա կարդաց եղբայրը, գրված է, որ անկողնուս մեջ է քեզ պիտի փառաբանեն ողտերը, այսինքն գրված է, որ պիտի կա ժամանակ, երբ մարդիկ պիտի հոգով ու սրտով երկրպակեն ինձ։ Ամեն ինչը աշխատանքի մեջ լինի, քնած լինի, անկողնի մեջ լինի, ինչ գործի մեջ որ ուզում է լինի, մարդ իր սրտի մեջ պետք է մեծացնի Աստծուն, պետք է փառաբանի Աստծուն, հոգով ու սրտով, թեկուզ անկողնի մեջ, ինչպես Դավիթ Մարգարյան ասում, հին ուխտում լինի, նոր ուխտում լինի, ավետարան կար, չկա, Հիսուս է եկել էր, չէր եկել, բայց մարդիկ հոգով ու սրտով էին պաշտում, մարդիկ դերեց ժամանակ հոգով ու սրտով նրանք էլ էին Աստծուն, նրանք էլ հոգով ու սրտով անկողնի մեջ էլ էին պաշտում, իրանք չէին երկերում վազում գնում, ինչ որ մի բաներանը ցույց տան Աստծուն, որ ահա քեզ երկրպակում եմ աղոթում, անկողնուց մեջ էլ էին կարողանում երկրպակել Աստծուն, որտեղ Աստված իր սրտին ա, նայ ես ինչ եմ ասում, ինչ եմ անում, դեր փակ է դարս քեզ, երկրպակում եմ քեզ, շնորհակալություն եմ Այո։ Այսօրվա պաշտամունքի համար մենք շատ երջանիկ ենք Տեր, քիչ առաջ Տեր իմ Աստված, երբ որ քաղաքով գալիս էինք այս վայրը Տեր, գալիս էինք այս պաշտամունքի, տեսանք շատ մարդիկ, շատ կերպ տարազներով, ֆուտբոլային մայկաներով, երկրպակուների, տեսանք այլ միջոցառումների, այլ պաշտամունքների գնացող ժողովրդի, և ես ասում էի Տեր, որ ես խեղճ մարդիկ ամեն մեկը գնում են իրանց պաշտամունքին, չիմանալով, որ կա մեկ պաշտամունք, կա մեկը, որին պետք է պաշտել, դա դու ես Տեր, խեղճ ես ժողովուրդը, Տեր ես ժողովրդի համար, ողորմիր Տեր, ես քաղաքի ժողովուրդը, ողորմիր Տեր, մանավանդ ես քաղաքում ապրող հայությանը, ողորմիր Տեր, որ խառնված է տանիքի, խառնված է գետի հոսքի, հոսում գնում են Տեր իմ Աստված, գնում են այդ լայն ճանապարհով, որտեղ պիտի ժողովքը տանում, Տեր, ողորմիր Տեր, ողորմիր մեր հայրին, ողորմիր Տեր, խնդրում եմ քեզ Հիսուս, մի շաբաթ դինելու է պաշտամունքը ծննդյան օրվա արդիվ Տեր, խնդրում եք հիմա կանից, որ այդ պաշտամունքը օրհնվես Տեր, և ամեն մեկին, որ կհրավիրենք այս վայրը, բոլոր անհավատ հայերին, որոնց որ հրավեր կուղարկեն, և կասեք, որ կան այս վայրը, դու հիմա կանից նրանց սրտերին կպիր,
Եվ ցույց տուր մեզ այն անձանց, որոնց պետք է հրավիրեմ քեզ վայրը։ Եվ թող կան լսեն քո խոսքը, Տեր։ Թող կան պաշտեն քեզ, Տեր։ Թող դառնան քեզ, Տեր, քո գաղտնը մոտ է, Տեր իմ Աստված։ Վերջին օրերի մեջ ենք ապրում, Տեր, ողորմի, Տեր։ Շնորհակալ եմ, Տեր իմ Աստված։ Մեր բոլոր ավանդները, Տեր իմ Աստվածս, գիտեմ, որ հասնում եմ հիմա քեզ։ Խնդրում եմ մեր Ալիսի համար, Տեր։ Խնդրում եմ Արտյոմի համար, Տեր։ Խնդրում եմ մյուս բոլոր երեխեքի համար, Տեր իմ Աստված։ Ներծրա քո սուրբ ձեռքերի մեջ մեր երեխեքին, Տեր իմ Աստված։ Խնդրում եմ իրանց բժշկության համար հոգ արա, Տեր։ Լսիր մեր աղոթքը, Տեր, խնդրում եմ քեզ, Տեր։ Երկարի ձեռքը, Տեր, տպիր նրանց, Տեր իմ Աստված։ Բժշկությունը քո ձեռքերի մեջ Աստվածին, ապրեցնելն ու մերցնելը քո ձեռքերում, Տեր իմ Աստված։ Բժշկելն ու հիվանդ թողնելը քո ձեռքերում, Տեր, բժշկիր մեր հիվանդներին, Տեր Աստված։ Խնդրում եմ քեզ այս պաշտամունքի ընթացքում այսօրվա ողջ, վերցնես քո սուրբ ձեռքերին մեջ ու դու առաջնորդես, Տեր, ու դու օրհնես խոսքը, Տեր իմ Աստված, որ պիտի եղբոր բերանից լսենք, թող քո հոգուց լինի, Տեր իմ Աստված։ Երկրպագում ենք քեզ մեծարվել, որովհետև դու արժան ես փառքեր Իսուս։ Ամեն։ Փառաբանության երգերով շարունակում ենք պաշտամունքը։ Սիրելիներ, կինոջ հոգին փառավորվի, որ այսօր նորից եք ներ կինոջ առջև, փառավորելու Իսուս Պարոնը, հաղորդակցելու նրա հետ։ Հետաքրքիր մի բան ես ձեզ ասեմ, ընդհանրապես, եթե որևէ մեկը մի կեղտոտ բանի դիպչում է, ինքն է կեղտոտ։ Բայց ասում ենք հակառակը, ինքը որ դիպչում է մեզ, որ մենք կեղտոտ ենք, մենք մաքրվում ենք, հետաքրքիր չէ։ Նրանք այստեղ գրված է հետաքրքիր, որ մի երգ պիտի սկսենք, 263 համարի երգով դուք ունեք։ Մտել եմ սրբության սրբոցը, ինչպես կարող է մեր ավոր մարդը մտնել սրբության սրբոց, որտեղ հրեշտակներն անգամ չեն կարող մտնել։ Սա միայն անում է Տեր Հիսուսի սիրելիներ, մենք չունենք այդ արժանիքները։ Ոչ մի մարդ արժանի չէ գտնվել եկեղեցում, միայն Տեր Հիսուս Քրիստոսի սուրբ այրյան արժանիքներով ենք մենք գտնվում այստեղ։ Երգենք և փառավորենք նրա սուրբ անունը։ Thank you.
Ai, din
չարի չասնի, չէ հարվածեն իմ խեջ հոգի, ու չավերեն գոցը անգի, էր պահեսիս այգույի տա, էր պահեսիս այգույի տա, Aziz sur khachi ay unita ay unita es paesis ban kaki ay unita ay unita foraniknem merki sovu chekhor taken inkhesh navu Yeah.
Ազգային Ոքես սիրելներ, մեր կյանքը գիտեք, որ հրաշքներով լեցուն է, մեր կյանքը գիտեք, որ ողջություններով լեցուն է, հիմա ունեք հնարավորություն գալ ստեղ փառաբանել դիոչը վկայություններն անել ձեր եկեք համեցեք, տոլիկը վկայություն ունես դու, վկայություն ունես, я специально по армянски с тобой разговариваю, чтоб ты научился наконец. А ты в тот раз, когда приходил в стал, ты уже начал понимать и начал говорить. Вот, да, уже забыл, сейчас обратно. Есть у тебя? Что сказать? Нет? Тогда спросим у других. Мянкам, если кинес Москва и Мэнк, Աներձակը սիրախբերը զրովեցուն էր տաքսի երկշում։ Որոշեցիք միասին դուրս գալ բնության գիրկը ման գալ իրա հետ։ Եվ երեքովս գնացիք, իրա մեքենայա գնացիք։ Ուրեմն բավական հեռացել էիք, Մոսկվայից դուրս էին եկել, դեպի բնություն, դեպի անտառներ, ահագին շատ էինք գնացել, և հետո երբ որ վերադառնում էինք, ինքը քշեց մի հատ այդ ճանապարհով, որ քաղաքի մեջ չմտնի բաների մեջ, շտաունների մեջ։ Քաղաքի մեջ, Մոսկվան դեմ մեծ քաղաքա մի շտաունների ատունում, ինքը նես տեղով քշեց, որ ինքը ճանապարհները լավ գիտի, նես տեղից քշեց, որ գա ուղիղ մեր հասցեի վրա դուրս գա մոտիկից, քաղաքի մեջով շտաունների մեջ չմնանք։ Ուրեմն եկավ այդ ճանապարհով անտառի եզրով գալիս եք, միտեղ մեքենա փչացավ, գայնա։ Ոչ մեկը չկա, անտարից մի հատ ավ չելի, գայլ էլի, պտի մեզ ոշոտի։ Ատես տեղում եք, արդեն եղանակներ, արդեն բանա, իրիկնամուկը։ Ուրեմս, հիմա նստենեք, ասվեք, հիմա մենք հանգիս նստաց ենք երկուսով հետևը, երկուսով հետև ենք նստե, ինքը առջևում մենակը կշումա, դե մենք նորապսակների նման, երկար ժամանակ իրար չենք տեսել, ինքը եկել էր հենց Մոսկվա մոտս մի երկու շաբաթ մնար գնար, ես ինձ էի աշխատում, ատես հետևը սիրուն աղունիկների նման նստել են։ Մենք էլ կայնակ-կայնակ մենք բան չենք ասում, ինքը հելավ կապոտը բացել բզբզեց ավտոնի չասարեց, ես քիչ չա էր ավտոյից, ատես նստացեք, մենք էլ եկավ նստավ, ձեռները խփում ասել բան, նայ մամես, նայ մայսա, նայ մայ, ասում է, բայ մայ ինչ ամենք, չի է թում ավտում, պճացա, հոտը չին գրում, ասեցի արի ավոտ եմ, ինչ պտի անում, ուրիշ բանկա անելու, հա-հա-հա-հա-հա, սկսեց խնդա, ես անտարի մեջ, ըստեղ, ով է գժվել, գա, քեզ ստի օգնի բան, մի անել ավոտես, ով պտի գաստե, սկսեց խնդա, տենցա թե չէ, իրա ծուծաղանն եմ, ինքը որ ծուծաղանը, ասես, բյացով, թոքերով, հա-հա-հա, ասես, ներս ծագանի, ատե ծիծաղեց, ասեցի դելավ, դու կարաս ծիծաղես, ասի, բայց մենք հիմա պտի մարետայի տաղոտեք, ձեր ձերի բրնեցիք, փակեցինք աշկերը, սո աղոտեցինք, ասիք դեր մեզ օգնի ես անտարից հան։ Ուրեմն աղոտեցիք, ձեր ձերի բրնեցիք ու աղոտեցիք, որ աշկերս բացեցիք, հա-հա-հա, ասմա ֆռացել ասել, ասմա սրանց նայեց, ձեր խենքով ասմա հիմա պտի ասմա աստվածքը մարդ ուղարկի ձեզ, ասեցի չի գիտեմ աստված ունքը պտի ուղարկի, բայց ասի մեկը պտի գա, ասի մեզ ստեզ պտի տան, ես էլ չեք մնանի, ատենց խոսում ենք, մեկ էլ տենակ մի հատ կանաչ զրովեց, եկա մեր թեմով սեց անցավ, ահագին գնաց, մի երկու հարյուր մետր, հետո զատի տվեց, հետ եկավ կայնա մեր ավտոյի մոտ, ավտոյից իջանք, եկավ բարև տվեց, ասեցի, անունի չէր, անունը չէ միշում, Սևանից մի հատ եղբայր էր, Սևան քաղաքից, ասեց ես Սևան քաղաքից, Սևանից էր, չէ, ասեց ես Սևան քաղաքից, եսիչ եղբայրն եմ, Մոսկվայում էլ եսիչ եկեղեցու ծառայություն եմ անում, ասեց ես տուն էի գնում այն ճանապարհով, ինձ հոգին ասեց, որ այս ճանապարհով գնա, ընդեղով մի գնա, ասմա
Այդպես ասում եմ մեջս բարձ դսեցի։ Ու ասում եմ ուզում եի գնայի, հետո ասում եմ ասեցի չէ, ձայնին դսեմ, մեջից ձայնին դսեմ։ Ու ֆրացի սենց եկա։ Ասում եմ եկա ձեր ավտոյի մոտը անցա գնում եի, բայց ասեց կանգնի։ Ասում եմ ես կայնա, ասեցի ի՞նչ անեմ բայ մատեր, ասում եմ ասեց գնա մոտները։ Ասում եմ խեք կանի, ի՞նչ ա պատահել։ Ասի դեմը քե չարցավանց է սենց, սենց։ Եթեք բայր գուր, ասես մեր անավան տաներձակ էս ճանապարհը քշից ավտո փչացա, մենք էլ ավտի կուր աստված մեզ օգնություն բացի։ Ասի դու եկա։ Եկավ ավտո կապեցի բանով այդ դարերով բաներով կապեցի, քաշես տարա միջև ռեմոնտի տեղը քաղաք։ Քաշելու մեզի տարա։ Աներձակս մնաց էս զարմացած։ Ասի տեսար։ Ռոբերտ ջան, հա՞։ Հիմա հավատում է, ալ է, բայց ինքը բանա, ինք շատ հավատում ու վախենում ասում, բայց հետ չի ապաշարում։ Ասեցի Ռոբերտ տեսար, տեսար, որ աստված մեր ձայն լսեց, ասի ու հենց քոյնանդու, ասի հենց հավատացել եղբայր ու արգեց, ասի ինքը կարար ու իշ մետին ու արգեր, բայց որ ասի դու տես խոսացիր, դրա համար աստված հենց հավատացել ու արգեց, որ դու իմանաս, որ աստված քեզ լսում այդ չխոսում ես, չես կարա։ Wow.